Հայաստանի ամբողջ բնակչությունն է ռեալ իրապես կրում Հայաստանում վարվող քաղաքականության ծանր հետևանքները։ Հանկարծ նահանգման գործունեությունը դա այնպիսի մի ոլորտ է, որ դրա իրական վնասները դու անմիջապես չես զգում։ Եվ տեղի բնակիչը նույնպես անմիջապես չի զգում, այլ զգում է որոշակի ժամանակական տասկից հետո։ Մեր մոտ հասարակությունը, ոնց որ ասած, մի քիչ առանձնացված է կառավարության մարմիններին, և այդ սերտ համագործակցություն, որի մասին շատ անգամ խոսվում է, ես չեմ կարծում, որ դա կա։ Համայնքները շատ տարբեր են։ Սյունիքի համայնքների և, ասենք, Լորվա համայնքների միջև ահագին մեծ տարբերություն կա։ Շատ բարդ է տեղի բնակչին բացադրել, հա, ներկայացնել, որ խնդիրներ կլինեն։ Սյունիքի համայնքները ահագին ակտիվացան են վերջերս, և մենք ունենք նախադեպ Գեղանուշ համայնքում կազմակերպվեց մի մեծ միջոցառում, որտեղ գեղանուշցիները պարզապես արգելում են այդ փոչամբարի շահագործումը, Գեղանուշի փոչամբարի շահագործումը, եթե իրենց խնդիրները չեն լուծելու։ Իսկ ընկերությունը չի պատրաստվում լուծել այս խնդիրները, ընկերության ներկայացնել ուղղակիորեն հայտարարեցին, որ իրենք չունեն գնահատում այդ համայնքի վրա ազդեցության, թե փոչամբարը ինչպես կազդի, բայց սյունիքները շատ կատեգորիկ դրել են, ուրեմն չեք աշխատելու։ Եվ այդպեսի մի նախադեպ եղել է, դա նույն Շահումյան բանավանի հետ կապված, դա մի փոքրիկ համայնք էր, որին տեղահանեցին, որտեղ հանքի գործնության հետ անհամատեղել էր, և վճարեցին բավականին լուրջ փոխհատություններ։ Թեղուտում շատ ակնհայտ արդեն զգացվում է, Թեղուտ և Շնող համայնքներում հատկապես, իրենք արդեն նույնիսկ այս 3-4 տարվա ընթացքում զգացել են այն խնդիրները, որ առաջացել են իրենց համայնքներում, կապած և խմելու ջրի խնդիրների հետ, հա, որ փոխել են խմելու ջրը, որտեղ իրենց նախորդ խմելու ջրի տարածքները օգտագործվեցին, կախված ուրեմն իրենց ուրեմն հողատարածքների օգտագործման հետ, հա, կապված արոտավայրերի օգտագործման հետ, ինչու՞ չէ նաև գետերի աղտոտման հետ կապված։ Իրենք արդեն իրենց աչքով տեսնում են, որ իրենց կողքով ոսող շնող գետը արդեն լրիվ ուրիշ ջուր է։ Շնող Թեղուտի հետ կապված, այնտեղ շատ ավելի փոքր է դիմադրությունը։ Կարծում եմ պատճառը այն էր, որ մարդիկ իսկապես չէին հասկանում, թե դա ինչ է, ինչ է լինելու։ Հիմա արդեն տեսնում են ամբողջ թափով, ու հիմա գնում է որոշակի գործընթաց համայնքների անդամների բողոքներ ներկայացնելու։ Մենք փորձեցինք ինչ-որ ձև կոնսոլիդացնել այդ համայնքներին դատական գործընթացի շրջանակներում, եղան այո համահայցորներ, բայց ամեն դեպքում գործընթացը տարվում է Երևանում, ասենք, սա շատ կարևոր է։ Սյունիքում գործընթացը տարվում է Սյունիքում։ Հանկարծաման ոլորտում, երբ որ մենք սկսեցինք գործնեությունը այն իմաստով, որ ահազանգել որոշակի խնդիրների և ծրագրերի առումով, սկզբնական փուլում այդ գործողությունները աշխատում էին, իրենք որոշակի արդյունքների բերում էին, բայց բնականաբար համակարգը ժամանակի ընթացքում ադապտացվում է այդ խնդիրներին և կարողանում է գտնել ճանապարհներ դրանցից խուսափելու կամ այդ խնդիրները կոծկելու։ Հայաստանի բնակչությունը մեծամասամբ այլևս աղքատ է, զրկված է առողջապահական, կրթական և այլ բարձրակարգ, ուրեմն, և հանրության կողմից ֆինանսավորվող ծառայություններից և բարիքներից, հանրային բարիքներից, այնպես որ Հայաստանում կապ չունի, համընդհանուր բնակչությունն է, թե մասնավոր համայնքներն են, օրինակ հանքարդյունաբերական, ուրեմն, համայնքներն են, որ կրում են բացասական հետևանքներ։ Եթե մենք համապատենք, ասենք, 3-4 տարի առաջվա բնապապանների գործունեության հետ, ստացվում է, որ հիմի իրենց գործունեությունը այդ ձև ակտիվ չի երևում, հա, ակցիաների կամ այլ գործողությունների տեսքով, բայց մի այլ ոլորտում է ավելի շատ ակտիվություն երևում, դա ուրեմն հիմնական խնդիրների բացահայտման, իրականում ռեալ խնդիրների բացահայտման և նաև այդ խնդիրների ավելի մասնագիտական, ավելի վերլուծական ձևով ներկայացման և պահանջներ դնելու առումով։ Իհարկե, այդ ուղղությամբ է դժվար արդյունքների հասնել, բայց պետք է նշեմ, որ եղել են բավականին խնդիրներ, որոնք ի վերջո լուծում ստացել են, բայց դրա համար պետք է եղել հետևողական լուրջ և կամք և աշխատանք։ Ես
օրինակ Սոսամոսարի խումբը վերջի 2 տարիների ընթացքում բազմաթիվ աղազանգեց Ամոսարի ոսկեհանքու բաց եղանակով շահագործման ծրագրի վերաբերյալ ծրագրի ռիսկերը ներկայացրեց եւ այլն, կառավարության կողմից ստացած արձագանքը եւ կոնկրետ կամպանիայի կողմից չի բավարարել մեզ։ Կոմիտեի երկրորդ հոդվածով հստակ սահմանված է, որ պետք է լինի լիազոր պետական մարմին շրջակա միջավայրի հարցերով պատասխանատվություն կրելու համար այդ որոշումների կայացման գործընթացում։ Տվյալ դեպքում ստացվում է, որ մենք չունենք լիազոր պետական մարմին, այսինքն դա էներգետիկայի նախարարությունը չի, նրա խնդիրը չի շրջակա միջավայրի հարցերով որևէ որոշում կայացնել, դա բնապահպանության նախարարությունն է։ Իսկ այս դեպքում դատարանի որոշման բովանդակությունից հետևում է, որ որոշում է կայացրել գործի վարույթը չընդունելու մասին դիսմիս արել է։ Խոսքով այդ որոշումից հետևում է, որ ըստ էության չկա այնպիսի մարմին, ով որ իրավասու է շրջակա միջավայրի հարցերով որպես պետական մարմին որոշում կայացնել, քանի որ եթե փորձաքննական կենտրոնը, որը բնապահպանության նախարարության կազմում է գտնվում եւ նախարարը հաստատում է այդ կենտրոնի տված եզրակայությունը, եթե այդ եզրակայությունը պարզապես կարծիք է, ապա որն է այն մարմինը, ով որ պետք է տա որոշում շրջակա միջավայրի կոնտեքստում, դա կոնվենցիայի 2-րդ հոդվածի ուղղակի խախտում է, որտեղ պահանջում է, որ լինի պետական մարմին, որ բնապահպանական հարցերում պետք է որոշում կայացնի։ Մենք դիմել ենք բաժնետերերին, դա միջազգային ֆինանսական կորպորացիայի եւ եվրոպական վերակառուցման եւ զարգացման բանկի։ Մենք դիմել ենք իրանց օմբուդսմենին, այսինքն մենք դիմել ենք բողոքով, որ գործնությունը երկու խոշոր ֆինանսական կազմակերպությունների գործնությունը չի համապատասխանում իր հիմնական միսիայի եւ ստանդարտների եւ այլն եւ այլն։ Սևանի հանձնաժողովի տված եզրակացությունը եւս ասում է, որ դա ընդհանրապես կարծիք է եւ դուք իրավունք ունեք վիճարկել։ Բա ով այդ դեպքում Սևանի հանձնաժողովը, եթե ինքը որևէ ազդեցություն չի ունենում իր տված կարծիքին գործընթացում։ Այսինքն այդ հանձնաժողովի տված եզրակացությունը ոչ բնապահպանության նախարարությունն է որևէ կերպ հաշվի առել կամ որևէ կերպ անդրադարձել, դա բացարձակ ինքնուրույն անկախ փաստաթուղթ է, ոչ մի ազդեցություն չի ունեցել։ Բայց դեպքում ինչ է այդ հանձնաժողովը ընդհանրապես կարծիք տալիս։ Դեր Սևանի մասին օրենքի 25-րդ հոդվածը ուղղակիորեն նշված է, որ հանձնաժողովը իրավունք ունի որոշումներ կայացնել, թույլատրելու կամ չթույլատրելու այն գործնայությունը, որը կարող ազդի Սևանի երկու համակարգի վրա։ Իսկին որոշում կայացնել, թույլատրել կամ չթույլատրել, սա չի կարող լինել ուղղակի կարծիք, դա օրենքով ամրագրված։ Եվրոպական բանկի օմբուդսմենը մեզ շատ հետաքրքիր պատասխանով ուրեմն դիմեց, ասելով, որ ինքը սկզբից ընդունեց, հետո չընդունեց այդ աղազանգը, այդ բողոքը, հետո ասեց, որ լրիվ ճիշտ են գործում եւ այլն եւ այլն, մեզ չբավարարեց իրանց պատասխանը, բայց լրիվ նույն հիմունքներով ուղարկված օրինակ դեպի IFC օմբուդսմենի նույն բողոքը, արդեն մենք մի քանի օր առաջ ստացել ենք իրանց պատասխանը, նրանք երկրորդ տարի որ զբաղվում են այս բողոքով եւ մենք արդեն գիտենք, որ այս տարվա երևի մարտին կամ ապրիլին պետք է գա իրանց պատվիրակությունը ուսումնասիրել եւ իրանց մասնագիտական արդեն իրանց կողմից մասնական կարծիքը ներկայացնել։ Այնտեղ 6-րդ հոդվածի 8-րդ կետով սահմանված է, որ պետք է 2-րդ մասի 8-րդ կետով, որ պետք է հանրության առաջկա խնդիրները դիտարկվեն եւ հաշվի առնվեն։ Մենք ամուսարի մասով փորձագետներ ենք անկախ գտել, խնդրել, որպես իրանք կարծիքներ հայտնեն, այդ կարծիքները ներկայացված են, բայց պետական մարմինը, այսինքն որոշում կայացնողը շմագի վերաբերյալ, որևէ կերպ չի անդրադարձել այդ կարծիքներին։ What about flowering fields? Is there a time? What about all the dreams? Երբ որ խոսքը մասին խոշոր նախագծերի մասին կամ այն նախագծերի մասին, որոնց որ հետևում կանգնած են լուրջ պաշտոնյաներ կամ այլ օբյեկտներ, որոնք որ կարող են նաև հրամայել, հա, տարբեր նախարարությունների, թե իրանք ինչ պետք է ստորագրեն, եկեք իրականությունը ասենք, այդ դեպքում նախարարությունը եւ ցանկացած նախարար անզոր է դրադեմ գնալ, ասենք Ամուսարի հանկավայրը, օրինակ, եթե արդեն որոշումը կայացվել է ինչ-որ քաղաքական մակարդակով, որ ինքը պետք է շահագործվի ընդդրենք, բնականաբար իշխանել մասնագետները մոտապես
10-15 տարբեր բնակավարներով վերլուծություն են տվել այդ հանքավայրի վերաբերյալ եւ լուրջ խնդիրներ են ներկայացրել, բայց քանի որ կա քաղաքական որոշումը, արդեն նախարարությունը կամ մյուսը ուղղակի չեն կարա այդ քաղաքական որոշումից անցնել։ Իվան, այն որ այդ քարտիկները հաշվի չեն առնվում, եւ դու կարող ես դատական կարգով վիճարկել, իվան, այն որ դրանք հաշվի չեն առնվում, եւ դու ոչ մի գործիք չունես, որպեսզի վիճարկես այդ փաստը։ Միջդեռ կոնվենցիայի դրույթները պահանջում են այդ քարտիկները հաշվի առնվեն։ Ի վերջո 9-րդ հոդվածն է խախտվել, որ հենց դատարան դիմելու իրավունքն է, քանի որ 9-րդ հոդվածը ենթադրում է, որ պետք է հենց բնապահպանական որոշումները կարողանաս վիճարկել, ինչ ես չպետք է գնամ վիճարկեմ, ասենք էներգետիկայի նախարարության կողմից տրված թույլտվությունը, էներգիայի երկրաբանական ինչ-որ փորձակնությունները եւ այլ եւ այլ, դրանք իմ խնդիրը չեն, մեր խնդիրն է էկոլոգիական մասով։ Իսկ դրա տերը բնապահպանության նախարարությունն է, 9-րդ հոդվածը խախտվել է հենց այդ հիմքով։ Ես ապրում եմ ընդառենք ինչ որ մի հանքավայրի կողքը, որը որ պետքա բացվի եւ շահագործի, բնականաբար ես կթողնեմ կհեռանամ այդ տարածքից, եթե ես այնտեղ չեմ աշխատելու, որովհետեւ ես այլ հնարավորություն չեմ ունենալու այդտեղ զբաղվելու ոչ բանով, նաեւ չեմ ուզենա ապրեմ, ասենք, այդ ձև բնական միջավայրում աղտոտված։ Որ շատ համայնքներ ակտիվ եւ ոնց որ երանդում պայքար չեն մղում իրենց գոյատևման իրավունքը պաշտպանելու համար, դա այն պատճառով չէ, որ իրենք չեն գիտակցում կամ չեն կրում այդ խնդիրները, իրենք ուղղակի թողնում են ամբողջ երկիրը, իրենց սերունդներին վերցնում են, արմատախիլ են անում եւ թողնում գնում են երկրից։ Ո՞վ է գնահատելու իմ կրած վնասը կամ իմ բնակչի կնաս կրած վնասը, որ այսօր ասենք գնդեվազում ապրում, օրինակ դերեմ։ Եթե ինքը հողատարած չուներ, որպեսի ծախեր, այսպես ասած, լիձենին եւ ստանալ ինչ-որ փող դրա դիմաց, այլ ուղղակի ապրում էր, այնտեղ ուներ մի հատ այգի, մշակում էր այդ այգին։ Հիմա ինքը կարող է շարունակել այդ այգին մշակել նույն ձևի, կարող է նույն ձևի ապրել այդ տարածքում, երբ որ իր կողքը լինելու է, ասենք, հսկայական մի հատ ցիանիդային բաներով, թափոններով լցված տարածք ու անդադ այդ հանքարդյունանում է կատարվելու 10 տարի եւ այլն, բնականաբար ոչ։ Գնալով գյուղացին դառնում է շատ ավելի խոցելի, ոչ թե միանգամից ինքը դարել է խոցելի, ոստի գնալով իր խոցելիությունը ավելանում է։ Եթե առաջ նրանք կարող են ասենց ազատ խոսալ սրա հետ, երբ որ մենք այդ վարչական ռեսուրսը հավաքված է միտեղ, ուրեմն ճնշումնել է հավաքված միտեղ։ Քանի որ իրենք ունեն որոշակի աշխատատեղեր, նույնիսկ շնող համայնքում թեգուզ եւ 160-170 հոգի ընդամեն աշխատում Թեղուտի հանքավայրում, բայց եթե արդեն ոնց որ իրենց համար լուրջ արգումենտ է, որպեսզի իրենք այս հանքավայրի վնասների մասին չխոսեն ընդհանրապես կամ դրա մասին մոռանան։ Հասարակությունը մի շահերի բաղում ունի, եւ բիզնեսի, եւ ճինովնիկների հետ, եւ բալը, սա բնական բան է։ Պետք է ուղղակի չհասնել այդ շահերի բախումը միջև, այսպես, ըստ ինձ, միջև կրիվ, եւ ինչ որ մի բան պահպանել, մի տարածք պահպանել ազդեցության համար, որովհետեւ եթե դու լրիվ թշնամի ես դառնում, դու չես կարող ազդեցություն ունենաս, քեզ ոչ ոք որպես թշնամու չի լսի։ Խնդիրներից մեկը այն է, որ պետք է ի վերջո մենք հասնենք նրան, որ որոշում կայացնողները մինչև ինչ որ հանքարժանաման ծրագրի տալիս են կանաչ լույս, հա, սկսելու հստակ եւ շատ հիմնավոր գնահատական տրվի դրա, ուրեմն, սպասվող արդյունքի, հա, եւ այն բացասական հետևանքների, որոնք որ այդ տարածքները կրելու են, եւ նաեւ այնտեղի բնակիչները եւ կենսաբազմազանությունը ռեալ գնահատվի եւ դրվի կշերքի նշանների վրա։ Բայց այդ գնահատականը պետք է լինի օբյեկտիվ, պետք է լինի մասնագիտական, պետք է լինի գիտականորեն լուրջ հիմնավորված, որը այսօր ցավոք սրտի չկա։ Գյուղացի վերաբերվումը եւ իր, երբ որ իրանից խլում են ռեսուրս, իսկ նույն հանգամանքությունը գյուղացիներից խլում է բոլոր փաստորեն ռեսուրսները՝ հողը, հող, ջուր, հնարավորություն զբաղվել այն աշխատանքով, որը ինչ ինք ուզում է, որովհետև ինքը այդ հնարավորությունը չունի, եւ դա պարտադրվում է։ Փաստորեն իրանց կարծիքը ոչ ոք չի լսում։ Հիմնական լուծումները, ինչ որ մենք ստացել ենք կամ կարողացել ենք հասնել, դա եղել է ավելի փոքր էպիզոդիկ դեպքերում, այ եթե փոքր հանկավայր է եղել է, որ այդ մասնագիտական հիմնավորումների արդյունքում կարողացել ենք ապացուցել, որ
խնդիրը լուրջ է եւ ասենք նախարարությունը ինքը տվել է բացասական եզրակացություն։ Թեգուտում եթե իրանք ասում էին սա ամենալավ նախագիծն է, ոչ մի իրավախախտում չկա, մենք տարիների ընթացքում այնքան կտրտեցինք այդ իրանք մանևրելու ուղիները, որ հիմա բացահայտ կերպով կառավարությունը որոշում է ընդունում կասեցնել թեգուտում բնապահպանական ստուգումները։ Եվ երկարացրել մինչև 2016-ի հուլիսի 1-ի դեպ։ Օրինակ, այդ որ թեղուտում էինք, շնողի բնակիչ մեկը ասում է, դես հանկավայրում 3000 հոգի մարդ աշխատում, այսինքն իրա մոտ էլ ծիվա տպավորվել, ասում ենք, չէ, 3000 հոգի չի աշխատում, ընդամենը 670 հոգի է աշխատում, ոնց ասում ես, չի կարող պատահի։ Ասում եմ, այ տեսնում ես, դու նույնիսկ այդ բնակիչ մարդ ես, քո մոտ արդեն ինձ է տպավորվել կամ քեզ ինձ են անդադ ներգացել, որ այդ 3000 հոգի մարդ է աշխատում։ Զավ հիշում ենք, որ դատարանը ասում էր, դուք իրավունք չունեք դիմել, իրավունք չունեք մտնել դատարան, մենք ձեզ չենք լսելու։ Հիմա մենք իրավունք ունենք մտնել դատարան, բայց հիմա այլ մեկ այլ խնդիր է առաջացել։ Հիմա այլ դատարանը բովանդակային առումով գործը չի քննում, ֆորմալ առումով ընդունում է հայցը, վարույթ, բայց բովանդակային առումով գործը չի քննում, ասում է, օրինակ ամուսարի գործով, ասում է փորձաքննական եզրակացությունը, որը դուք վիճարկում եք դրա օրինականությունը եւ կոմպետենտությունը, փորձաքննական իրականությունը պետական մարմնի կողմից կայացված ակտ չի, ինքը իրավունքներ ու պարտականություններ չի առաջացնում։ Սա դատարանի մեկնաբանությունն է, որ ավելի տհաս, ավելի տխմար մեկնաբանություն դժվար է հասկանալ, էլի ոնց կա, ոնց եք դուք այդպես ասում, երբ որ ուղղակիորեն սև ու սպիտակի վրա գրված է ներքի մասնորոշերքում, որ առանց այդ թույլտվությունների ընդերկողակորցում իրականացնել չի կարող։ Մենակ ցույց են տալիս ինչ որ X գումարները, որոնք որ մուծվելու են պետ բյուջե ինչ որ հանկավայրի շահագործման արդյունքում, բայց թե ինչ ռեալ վնասներ են կրելու տարածքները եւ բնությունը եւ բնակչությունը այդ հանկավայրի շահագործման արդյունքում, ոչ մեկը ոչ գնահատում է, ոչ ներկայացնում է, ոչ էլ ցանկություն ունի այդ ներկայացնելու։ Կա բացասական եզրակացություն, գործնությունը արգելվում է, կա դրական եզրակացություն, գործնությունը կարող է սկսվել։ Հիմա դատարանը դա մեկնաբանում է այսպես, հիմա դրանք անկախ փորձագետների, մասնագետների կարծիքներ են, որոնք կարող են հաշվի առնվել, կարող են հաշվի չառնվել։ Ահա, այսպեսի մի խնդրի առաջ ենք հիմա այլ կանգնած եւ հենց 3 ես ուղարկել եմ ամուսարի գործը նորից Օրուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտե այդ մասով, որտեղ այդտեղ կա նաեւ կոնվենցիայի մի շարք դրույթների, 5-6 դրույթ եմ ես նշել, այդ բոլոր դրույթները խախտվել են։ Ի վերջո ով է այն մարմինը, ով որ լիազորա որոշումներ կայացնել շրջակա միջավայրի կոնտեքստում, որտեղ էներգետիկա եւ բնական պաշտպանների նախարարությունը չունի այդ լիազորությունները, բա ով պետքա շմագ իրականացնի տա եզրակացություններ, եթե ոչ այդ փորձաքննական եզրակացության տերը, ասենց բնութնախը։ Գյուղապետները մեզ մոտ դա արդեն գիտենք, որ փաստորեն նշանակովի գյուղապետներն են։ Մենք որ խոսում ենք ընտրությունների մասին այս մակարդակով, հասկանում ենք, որ այնտեղ ընտրություններ չկա։ Մեր հանկավայրի շահագործումից մաքսիմում 3% է արդյունք ստացվում մեր համախառը ներքին արդյունքի մեջ, ընդհանրապես 3% է լավագույն դեպքում։ Մենք չենք բավարարում միայն կառավարության հետ այդ երկուսության մեջ մտնելով։ Մենք մեր աղազանքները իհարկե արդեն տարածում ենք միջազգային մակարդակ։ Միջազգային հանրությունը շատ քիչ ներգրավվածություն ունի Հայաստանում, ներգրավվածությունն են միջազգային պետական կառույցները եւ միջազգային միջկառավարական մարմինները, կառույցները եւ իրենց սեփականությամբ, իրենց բաժնետիրությամբ գործող այլ տարբեր ֆինանսական կառույցներ, դրանք են այսպես կոչված զարգացման բանկերը։ Եթե մենք մտածենք, որ այդ կառույցները, թե միջազգային այդ ֆինանսավորողները, թե մեր կառավարությունը որևէ կերպ ավելի լավն են դարձել, ինչ որ բան է փոխվել նրանց վարկագծում, ոչինչ չի փոխվել։ Պայմանավորված է նրանցով, նրանց վարկագծը, պայմանավորված է նրանով, թե մենք ինչպես կարողանանք խոչընդոտներ ստեղծել, անօրինականություններ կատարելու ճանապարհին։ Սիստեմատիկ կերպով չի վերլուծվում առողջության վրա ազդեցությունը հանքարդյունաբերական ծրագրերի կամ ընդհանրապես համընդհանուր, ուրեմն, փոխկապակցվածությունը որոշակի տարածքում հանքարդյունաբերական ծրագրի եւ մեկ այլ տարածքում դրա հետևանքների։ Աշխատատեղերն է, բոլորը շատ լավ գիտենք, մոտավորապես 10000 աշխատատեղ է ապահովում։ Եթե հարակից ճյուղերն էլ հաշվենք, մաքսիմում կարող է լինի մոտավորապես 20000 աշխատատեղ, այսինքն իրան լուրջ այդ ձեւ տնտեսական ազդակ եւ նաեւ աշխատատեղերի աղբյուր չի կարելի համարել։ Եթե Սյունիքի մարզում է հանքարդյունաբերություն, ապա դրա օրինակ առողջության վրա վտանգները կրում են միայն Սյունիքի բնակիչները, միջդեռ իհարկե ոչ, որովհետեւ Սյունիքը նույնպես իր էկոլոգիական փոխկապակցվածության
կապված է, այո, Հայաստանի մնացած մասերի հետ, եւ մենք եթե սնվում ենք Սյունիքում արտադրված ընդամթերքով, միանշանակ կգրում ենք այնտեղի հանքարդյունաբերական բացական ազդեցությունները։